բարձենք սումկին։ Սա ռադիոտեխնիկան դասավորենք, որ առավոտը շուտ չխառնվենք իրար։ Սենց Ալպյան լեռներ, Շվեյցարիա։ Իմիջիայլոց հնարավոր է, որ Շվեյցարիան հատենք, նոր անցնենք Իտալիա։ Դա ընթացքում կերևա։ Դրա համար չեմ կարող ուղեգիծը ասեմ հիմա, կարող է բան փոխվի էլ ընթացքում։ Զիբիլ։ Էսի ձեռի դեմի ուտելու ինչ որ բան ա տաքանում։ Էսից դնեմ, ավելի շուտ հանգստություն լինի։ Էսի ոնց որ եփել արդեն, թե չէ։ Եթանք, մասնագետ կանչենք։ Արջի կոստյումը։ Անց 50 էր, որ ես հիշում եմ մոմենտից։ Հա, ինչ ժամով ա։ Կային թո մասնագետ կա։ Այ, թե ինչ կկատարվի մեր տուն, եթե մաման ու տատին չլինեն։ Մաման ու տատին չլինեն, ժամով ենք հաշվելու, մի պաս չի կարելի կարող է։ Մար, նայ մասնագետի աչքով նա եփել ա։ Սե կարող է եփել ա։ Գույնը քեզ դուր գալիս ա, եփել ա։ Ոնց որ եփել ա։ Մի արա, ասում եմ մի պաս։ Շուշուտ արա, հետքերը վերացրեք, համ մաման չեք։ Նիկ։ Արա, շոկ ա։ Շոկ 11 անց կես ա։ Համը շուտ է գալիս, լավ ա եփել ա։ Այլը մի բան է շատ ա։ Բալուս, բալուս ժողովուրդ ջան, բարև բոլորին։ Մենք սկսում ենք։ Մի հատ էլ ինչ ենք անում, կոֆե։ Հա, հեսա կբերեմ կոֆե։ Էս չայն իմն ա։ Դե դրել եմ, համ էլ չեմ ամ, հեսա գույնը տես։ Մի հատ չայ խմենք։ Բալուս ախպերս։ Գալիս են, հա, բանը։ Վովան գալիս է ավտոբուսով։ Հեսա կհասնի, Վովա ինձ վերցը գալիս է։ Ասես թե թևակի ճամփից առաջ չայ կոֆե անենք ու ելնենք սկսենք մեր ճամփորդությունը։ Բեռլին։ Էլա մեր պապերի Բեռլինը վերցնենք։ Պապերը զենքով գնացին, մենք Ջանու ղուրբանով։ Այո։ Եղբայր ջան, դու Չկար ենք կռվել։ Գնացեք Քոչարյան պապը։ Նա։ Բայց այդ կռվում մեր պապերը նողավոր չեն եղել, չէ՞։ Անարդ ոչ մի կռվի մեջ էլ ոչ մեկ ճիշտ չի։ Կռիվ պիտի չանեն։ Հարգը տվեք, էդի բան չի։ Խաղաղ, խաղաղ, խաղաղ ապրեք։ Մեր գլխին սարքում են ժողովուրդ, խաղաղ ապրեք։ Վարդան ջան, հալա տենանք մենք, ալուս, տենանք մենք այդքան վեշը ոնց ենք տեղավորցնում Գերմանիայում քեռի ավտոներ։ Սկզբից վեշ չունեինք, հետո ելավ քանի հատ վեշ, տենանք ընդ ոնց ենք տանում էդի։ Սկզբից մի հատ բագաժ էր, հիմա երեք հատ ա, մի հատ ով Արմինեն ա փակել, մի հատ էլ մենք։ Ինչին էլ ին կոֆե չես տալի, Բալուսն էլ ջան։ Նել ջան, կոֆե, ես չի ուզում, դրա համար եմ շտկացիմ դե։ Ոչ մի բան չի ուզում։ Ժամը 5-ն է։ Իսկական կոֆեի ժամ։ Մի։ Այո։ Նիկո ինձ էլ դուր էլի, բա։ Հելմա, հելեց, հելա։ Բաբա աղջիկ, գնացինք։ Ուտեմ, թե չուտեմ, ուտեմ։ Չէ, մի կտոր մի բան չի, մա։ Հա։ Թող ես քաշի, քշենք ապեր, քշի, քշի, թույլ տա, թույլ, ցեն չի գալի։ Կամաց ցելիշկի ակա։ Նայ ո՞րն է, որ միացած է։ Վարդանի բուշտած։ Արջի կոստումը։ Իմ կուրտկեն ուր է, մի հատ բեր, հեսա։ Այդ զիբիլ են, Նել ջան։ Էն հեչ։ Նիկից թողում ենք մենակ։ Ես որ թափեմ սա։ Այս երկրորդ անգամ է Նիկին թողում ենք մենակ։ Սովորել է եղել արդեն։ Հեսա մենք գիտենք, քենի մինչև 10 տանը։ Համ սրանց էլ ասում չկա ավելի անում։ Չէ, տենց ավելի լավ չի, Վարդան ջան։ Ինչ բան ես եփում։ Չէ, դնեմ տեղը։ Պրծի ես մոտ դնեմ։ Ալանի վերցեցի, երեխեն չմնա դուրսը։ Գրանցվեք ժողովուրդ ջան, գրանցվեք, շնորհակալություն գրանցողներից և շնորհակալություն նրանց, ովքեր պետք է գրանցվեն։ Մենք գնացինք, թե ինչ ա սպասում, Եկավ այդ օրը։ թե ինչ ա սպասում մեզ այս մի քանի օրվա մեջ։ Պարծա ենք մինչև լիֆտի դեմ։ Էն էլ վերցրեց մամա, ասում են դու ունեիր, պալանի։ Էն պատրաստված այն։ Հա։ Այստեղ փողոց։ Ար։ Հա։ Նիկոյի մոտ։ Շարվե շարա անեթվե։ Հա ջան։ Գնում ենք, գնում, բայց ստեց Ստեց ուն չկա, հեսա գետանք էդտեղ ձնոտ տեղ, իսկական է կլինի։ Էլի, էս սումկեն ոնց որ բռնցրել է շորերիդ հետ, հա։ Մենք էլ կապրեցինք։ Հենա, սենց ենք եթալու։ Վովայի ավտոբուսը հենա։ Էլ ուրախ տրանսպորտը։ Վովա, ապեր։ Պաշում, պաշում։ Վով ջան։ Բարև, լեռև ջան, ոնց ես, ախպեր ես։ Ես վերջապես եկա։ Էլ մի ասա։ Հարյուր տարի ա չենք տեսել։ Ձևավորվում ենք, բրատը։ Վովա, այս ավտոբուսը ոնց որ բան է, լանա։ Պատվալ ունեցող տուն։ Ես օգնեմ, մի վարիկան ես օգնեմ, որ Ոնց որ պատվալով տուն էլ, ախպեր։ Սպասել է, սպասել ցավը։ Ապե որ սամոլյոտից իջնենք, ով ընդ ես ելելու։ Հա ջանա։ Որ սամոլյոտից իջնենք, ընդ ես ելելու։ Արա գայր էլ ինգեր։ Մանեմ սիրուն ներսը։ Մեզ դիմավորում են այսենց լուսավոր։ Ահա։ Աստիճանները լուսավոր։ Ես քո ցավը տանեմ, ով ջան։ Սանը, ես ինչ նարդի ա, բրատ։ Կարող նարդի խաղանք էլ մի։ Տանեմ ընդ ձեզի կրեմ այդ նարդիով հեսա։ Եկել եմ երկրորդ հարկից եմ նայում, ով ջան։ Ահա, ժողովուրդ ջան։ Մի երկու չէ, բայց մի ահագին վիդեո որ հետ եթակ։ Վովայիս հետ ահագին ճամփորդություն ունենք արած դե վիդեոներով, ով տեսել է, ով չի տեսել, նայեք։ Նստեք դե, նստեցեք։ Գալուս արմին է, չենք տեսել մենք իրար։ Երեխես, դասի ա, երեխես, դասի ա։ Դու գիտես մեր նման սաղ բան են, թամբալ են։ Նիկ ջան, գնա, ընդ հաջողալ է, գնացինք։ Ես քո ցավդ եմ, աշխարհի տուրիստն ա բան տալի ով աս։ Նիկոն աշիս եկամ մեր հետ։ Լավն ա, չէ՞։ Արջի կոստյում ա։ Արջի կոստյում ա։ Կաշիտ եմ քերելու։ Բայց ես քերտել է, քերել չէ։ Ճաշեք թողել։ Կաշի քերելու անունը տալու սանով բանալու։ Էս հո ջան, ցիտես։ Դե գնա Նիկ ջան։ Վայ, երեխի թող։ Այ տղա, այ այ Я там паре մենա։ Դուրս կնես Նիկ ջան։ Давай ցավդան։ Արի տանեմ քեզի պահեմ մինչև զերոն գան։ Հա? Մի հատ առատ հա բռնա։ Դու էլ կարաս գաս դե մնաս, մոտիկ աս դե։ Գնացինք, հաջողություն։ Հաջող, Նիկ ջան։ Հաջող։ Հաջող տես։ Давай։ Օպրի տղան լավ օպրի, արա։ Գնաց։ Դե բարով։ Ուրախ ավտոբուսը։ Խոսենք թե չէ ընկերս։ Եկա բան խոսացինք, լավ էր։ Այո։ Ժամ 35 րոպե։ Ինչ կա, դե կարող է հացման, դրեք հացը ջուր անենք, սոված մեռան, բան։ Ոնց որ եկավ այն օրերը հիշում ենք, հա։ Ով աղբեր։ Դուք завտրակ արիք, բրատ։ Մենք կոֆե ենք, խոշ ենք կերել։ Արե, սոված, սոված, որ завտրակ եմ, ոչ էլ, հեսա։ Զարթը երեկ կերած կնես դու։ Հա, ցերեկ, հա, սխտոր կերել է, ովա խեղդիմ քեզ, բրատ։ Չէ, ընկեր, նորմալ է։ Չէ, գաչի կորմա գիտես ինչքան մարդ անում, ով է ականջ ետևը նստած։ Նա մանավանդ չինացիք, որ նստում են, սկսում են գղկալ հետը, վաս դա։ Ապե ճիշտ է, որ չինացիք այդպես բաներ անում։ Ապե հա գղկում են կոնկրետ։ Չէ, հա։ Հա, որտեղ չափ չպասնում են։ Իրանց պրոբլեմ չէ։ Այդ չէ, նորմալի մեջ է։ Ահա որ այնա, որ ասենք նստում են, բան են վերցնում, ասեն, ֆիստիղ միստիղ են վեկալում։ Հետևս նստում է, ստեղ չափ են, չլապ, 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 մեկը գղ գնաց։ Նա ձենով էլի սենց հավասար։ Էն անգամ մի հատ տես բլոգեր էին նայում, բանի, սամոլյոտի մեջ, ասում է, ժողովուրդ, Չինաստան ենք թռնում, բայց իմացեք, հույն ա էլ այդտեղ։ Ասում է, բայց էս մարդիկ էս ձև են, ասում է, հեսա կողքինները սկսելու են, այդ քո ասած չփ չփ, գեղկալը, Հա, չէ, կոնկրետ։ Ու չես կարող ասես, ասում է, ինչ ես անում, այդ մարդիկը տենց են ասում։ Ասենք, որ նստում ենք հաց ենք ուտում ռեստորաններում, ասենք գլուխները ասենց կախում, ասենք չլապ, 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 վերջին սենց են անում, մեկ էլ, ասենք, այ, բայց այն, ասենք, ավելի, ասենք, այն VIP հաճախորդները որ գալիս են, իրաց նորմալ են։ Սա ոնց է լավ իր սումկեն բռնստե կուրտքի հետ, բրատ։ Հակառակ աղբր, սկզբից սումկեն այլ է, հետո է կուրտքի հետ։ Սումկա ես առնում, հրեշոր ես հավաքում։ Էս բան լավ այլ է, Անդոն ստեղ չէ, օլիգարխի տիտլը դու ես վերցրել։ Դու ստեղ չլինել, ես էի ունենալու։ Եկել ես Անդոնը չի կարող, բացի մասի Անդոն ստեղ չլիներ, մի հազար ոնց ենք բացի մասի։ Անդոն քաշում նստում է մի անգամ։ Գնացե ամերիկաները իր համար, ինչ ես գնացե նստել դե, կաշի դե քերել, դուք դեռ չաս հիմա գիտես։ Կաշի քերել։ Դե հիմա ես ասում, դու կնայես։ Ոնց է բակալի։ Չէ, բա ճամփիկ եմ ոնց որ լվացել։ Ասենց Վովա աղբերս մեզ տարավ հասցնի այրոպորտ, ժողովուրդ ջան։ Աշխարհի որ անկյունից որ կուզենաք գաք Հունաստան, ձեր օրերը անցկացնեք, այստեղ մի տեղ QR կոդով, հեռախոսահամարով Վովա աղբերը։ Էլի ստեղ, հա։ Այո, էլի ստեղ Վովա աղբերը կպատասխանի բոլոր հարցերին։ Ինչ ասիր ընկերս։ Վсё, հերիք է իմ մասին։ Հա, իմ մասին այդքան հերիք է։ Հերիք է։ Այ, հա, ընկերս։ Սիրով է խոսում։ Քանի հոգի էր ասել, 10 քանի հոգի։ 17։ 17 հոգի Քո հետ էլ միասին։ 17, ես էլ հետ էր, էլի։ Ես էլ որ իրանց հետ գնամ 18 հոգի կլա։ Այո։ 17 հոգի ազատ αերոպորտից մինչև αերոպորտ։ Բա, իհարկե։ Քանի որ Վովա աղբերը ամեն ինչ գիտի, գիտի տեղ էլ աշխատում։ Դե բա։ Ես Անդրեին հետ ասի, եթե նայեք, ասի, եթե ինչը ասի ամառը, ինչ վախեցար, հա։ Բա ինչ արի։ Ասի ամառը բան անենք, ասի, հավաքվենք, արենք, լցվենք Սավովս, Այո։ գնանք Իտալիա։ Գնանք։ Սրանով։ Գնանք։ Դե բա չէ որ։ Լուրջ ես ասում։ Ես դեռ լուրջ Չէ, առաջարկ։ որտեղ նավով։ Ես ինչ ասում։ Ստեից կգնանք Պատրա կմտնենք նավը, կանցնենք դիմացի մայթը։ Այնտեղից էլ ծրագիրը ձեռներես։ Դիմացի մայթն Իտալիան է, ժողովուրդ։ Դիմացի Լսում ես ինչ ասում, թե Ես լսեցի, լսեցի։ Չէ, չէ, ես այդ լրիվ լուրջ եմ ասում, Անդո ջան, գիտես, ուժի մեջ է ասած։ Ուժի մեջ է։ Լրիվ, 100%։ Վովայի ասածն էլ ասաց, որ ասեց անում։ 100%։ Ասեմ ավելի ցայլարկել, այսօր պոլի լցել է։ Չէ, այսօր էսի երեկվա Երեկվա, թե, երեկվա գնաց։ ցայլարկել, հա։ Սանոս, այդ Տեսլային էլ վերցրել ես գազը։ Там ես սուարդես Որտեղ հələ քնած են, տենց։ Գնա, գնա։ Սուարդես կեքն են սենց ելնում քայլում են, ես սուարդեսն եմ։ Ստյուարդեսը։ Մեկ կոֆեն ինչ ա չունես դու։ Կոֆե չտվեք, խնամին կոֆե չտվեք, հա։ Ին անդու կոֆե չի խմել, որ այդ բողոքի ասես կոֆե չտվեցին, հա։ Եկեք։ Ահա։ Այ, Յանի մի քիչ էլ ընթանք, ասում են Գերմանիա, էլի, ովա քշի Գերմանիա, ապեր։ Հա, էլի։ Ելն ենք ու օդի իջնենք։ Էլ ջան, դե հացը ջուր, բան ամեն ինչ բերված ա մեթները։ Լիքն արի մի Արի մի բաժակ էլ դու խմի։ Կոնդիցիոներն էլ աշխատում ա։ Քո համար ա միացրել, որտեղ դու շոկում ես հիմա։ Այո։ Հիմա վճարում ենք ճամփի համար եւ անցնում ենք ահագին։ Չենք վճարում, ինքն է վճարում, հա, տեսա՞ր, Չենք վճարում, Վովան ա վճարում։ Վովան չէ, ես ասում, գուցե գցես։ Այո։ Վճարել եք ասում ախպեր, որ միտքս է գնում ա։ Արա ախպեր, հեսա մի ժամից դե պրոբկա է անում։ Մի ժամից ո՞րն է, հեսա ստե 20 րոպեից ա պետք, հիմա 5-ից 40 ա, ուղիղ ժամը 6-ին, այստեղ արդեն սաղ ավտոները կանգնած են, 20 րոպե հետո։ Այդ ակիրա ինչից ա Ու սկսում, ես միշտ զարմացել եմ ինչից, ախպեր, այդ պրոբկից առաջ, չէ, ազատ ա։ Թե ոնց անում տենց հավաքվել եւ Ես կարամ ասեմ, կա դրան բացատրություն։ Հələ? Որտեվ Հələ? Հետաքրքիր բան։ Այո, շատ, որտեղ ինձ շատ անհանգստացնում։ Հա, որովհետև ցավը տա, նայ, դուրս են գալի, այդ ժամին արդեն գործ են գնում մարդիկ, ու թող կանայք չնեղանան, բայց դե հիմնականում կանայք են լինում ռուլի վրա։ Այո, ես համաձայն եմ։ Քշելու ժամանակ, ասենք, սենց բան են անում, այսպես բան են անում։ Կայնեցնում են։ Այսպես, մի թեթև։ Հիմա հետևից մեքենան տես տորմոզ տվեց։ Ինքը տորմոզ տվեց, մարդն ինքը ինձ սկսում է աբգոն անել, հեսա, նայ, եկավ էս մեքենան։ Այսինքն էս մի թեթև տորմոզ տվի, ինքը աբգոն արեց։ Աբգոն անելու ժամանակ էնգիցն է սկսում տորմոզ տալ։ Դե տենց, դե ճիշտ է, դե կա Ու մեկ էլ տենում ես, իսկականում երեք մեքենա ամբողջ էս չորս գիծը պահում են։ Երեք մեքենա ընդամենը։ Էդ ա կատարվում, Ասենք, կամ անց ասում են, էս աչերից դուրս գալու, ստեից է, թե ստեից Առավելին չէ։ ասեմ, ասենք կտան նայում եմ, դե կա կին ա, ռուլի նստած ա, չէ, ինքը պիտի հիմա ասենք գիծ փոխ։ Ես գիծ փոխելուց ինչ եմ անում, իմ մարգատս միացնում եմ, նայում եմ, ոչ գազն եմ թողում, ոչ բան, չէ, ասենք տես գնում եմ, հիմա կփոխեմ, տես գիծից մեզ կփոխեմ, առանց ոչ մեկին անհանգստացնել։ Հետևից մեքենան իր արագություն չգցեց։ Կինը ինչ է անում, կինը մարգատը միացնում ա, մի քիչ տորմոզ ա տալի, այսենց, Որ ապահով այսպես լինի։ Հիմա էս մեքենան տորմոզ տվեց, էս հետևից գրուզավիկը ինձ ուշուս տվեց։ Այ հիմա մենք տենց ենք, հա։ Է, դա կատարվում։ Դու հիմա վես պրոբկա սարքես չես կարող։ Որովհետև ես էլ երկար տարիներ այդ հանելուկը ուզում Ես քո հետ համաձայն եմ, ապեր, ով համաձայն չի, թող ասի, բայց համաձայն եմ։ Ինչու՞մն է, որովհետև մի պահից հետո լրիվ բաց է, Լրիվ բաց է, որտեվ ես այն փողոցն է, որ սվետաֆոր չկա։ Դե բա ես չեմ ես։ Ու մենք 20 րոպե առաջ դու ուզում ես այդ պրոբկեն անես, չես կարող քեզ։ Չէ, որ չի ստացվում։ Ինձ մի երկու հոգի էլ պետք է դրա համար, մենակ ոչ չեմ կարող։ Այդ խիպիշը չեմ կարող ստեղծել։ Պետք է մի 10 հոգի էլ հավաքվեն այդտենց։ Հա, պատկերացեք, այդ է կատարվում, ուրիշ բան չկա։ Ես համաձայն եմ քո հետ։ Ու այդ տորմոզն է որ տալիս են, ախպեր, պատկերացեք, մեքենաները գնաց մի քանի կիլոմետր մեկը մեկի հետևից այդ պրոցեսն է անում։ Այո։ Ունես չի որ մենակ գնանիկ, կան շատ տղամարդիկ, որ այդտենց վախվխորեն են։ 90% վախվխորեն փշում են։ Ու իրենք տենց է, 90% տենց է։ Առավոտն է, քունը գլուխներն է, բան, յոթ էլ բան չեն։ Ես գործից դուրս գալուց առաջ ազնվությամբ, ես մի ժամ առաջ զարթնում եմ, ոչ թե 15 րոպե առաջ 20, մի ժամ առաջ զարթնում եմ, սուրճս կխմեմ, բան կամ կզարթնեմ, հիմա որ լավ զարթնես։ Որ լավ զարթնեմ։ Ես չեմ կարող քունը գլխիս ելնել, շատ մարդիկ քունը գլխներն են ելնում։ Չէ, լավ չի, ճիշտ ես անում։ Մեր տնից, մինչև αերոպորտ 15 րոպե եմ գալի ես։ Որ գինեսի չի լինի։ Հա, սենց պարզ, բաց վախ։ Հա, ասենք, օքեյ, հիմա մենք էլ նես չի, մենք էլ մի ասենք, 25 րոպե կա, հա, որ խոսքի ասենք, առավոտվա 6:30-ից մինչև 8:30 չլինի, մնացած ժամերին 15-20 րոպե, 20-25 րոպե, մաքսիմում 25 րոպե։ Ես մեր տնից Հովայենց տուն ուղիղ 30 րոպեում հասա, Հովա։ Հովան ապրում է αերոպորտի կողքը։ Հա, 30 րոպեում հասա Հովայենց տուն։ Հա, էլի լավ ես եկել։ Դու քո մեջով ես եկել, Աթենքի մեջով։ Բանով, Մեսոյոնով Հա, հա, հա։ Առանց Աթենքի, 30 րոպեում։ Հա։ Այս տենց է մտածում եմ, որ տենց կգաս դու։ Դա հա, դա որ Հովայենցը վերցնենք, ես ճիշտ է։ Հա, եղբայր։ Հասանք Հովա ապերես։ Հասանք, հա։ Մինչև երկու բառ զրույց խփեցինք։ Արագ եկանք։ Այո, հասանք սամոլյոտի։ Առանց պրոբկա, բախներս մերես։ Այո, այդ քո ասած կնանիկ։ Կամ հիմա քսվում են այս ժամին արդեն։ Այո։ Այո, այո։ Սանո ջան, հասանք ապեր։ Դե պարկինգ քանդել են, ինչ, դու կիմանաս ինչ է, երկու հարկից են սարքում, թե երեք։ Չեմ անում, ինչ են ուզում անել, երևի մի հատ էլ այսպես մի սեկցիալիստ են բացել։ Դու մտածում ես իրանք պարկինգ չեն սարքում, սեկցիա են սարքում։ Հա, սեկցիա են սարքում։ Հա, ես արդեն պարկինգ էր էսա։ Ես մտածում եի, որ ասենք երկու-երեք հարկից են կարող սարքում դրա համար։ Չէ, չէ։ Համ սենց են սարքում, համ էլ սենց են մեծանում։ Լավ, լավ, հասկացա։ Ես արդեն որովհետև չի հերքում, այստեղ եթե նկատել ես, այդ չեկինի բաները այս կողմից էլ են դրել արդեն։ Հասկացա, ապեր։ Մենակ այն կողմից չի, էլի։ Ես այս պատի տակն եմ տեսել, որ չեկին են անում։ Բրատս։ Ահա։ Ապրես ցավը տանը։ Դու ապրես ցավը տանը։ Յուրովին դες պատի տակն է չեկին անում, տելեշկիկով տանում են բագաժի են կողմ։ Մենակ ես չեմ կարող հասկանամ, թե խի առավոտ այդքան ուշացար հողը դու։ Յո։ Արա, ես էլ ասում եմ, կես ժամ սպասել է քեզ։ Հələ դրանն է։ Ես ժամը 4-ից ընդ կայնած եմ։ Խնդրեմ, ես չեմ դու ես։ Իշտեմ ինչ անեմ ցածր եմ։ Մարդը գեք իշտեմ, արա դու մի ասա, եկե իշտեմ ցածր։ Ապեր քո ձեր համար ստե առանձին տեղ կա։ Հələ կեղտոտ տաքսիստներն են, հələ սրանն է։ Լավ էլ մաքուր են, բայց ապեր ինչա կեղտոտ։ Հələ տեսա ինչ արեց։ Ներսից են իրանք կեղտոտ։ Այդքան ավտոբուսի տեղը կայնան, ու սենց եկավ մտավ։ Ա, ջոգի, ես տեսա, ես արձանագրեցի իր խախտումը։ Ես էլ եմ արձանագրում, այ։ Հա, դու էլ ես արձանագրում, դե, հա, դու, կոլեգա։ Էսը вообще պարկինգ արե, գնացել ա տուն քնել ա։ Դաժե կարող մեջն էլ քնած ա։ Հիմա վերցնես անպատվես։ Հա, ինքը կայ, բայց ընդ տաքսու բան զնակ էլ կա գրած ընդ ոնց որ։ Բայց էսի ավտոբուսի տաքսին է, այն դիմացին։ Դա նայ։ Եթե ես չէի։ Բայց կարող ինքը չէր էլ իմանում դաժե այդ օրենքների մասին, որ էսի ավտոբուսի տեղն ա ապեր։ Լավ, էլ գիտես։ Ես շլանգի մոմենտը աշխատում ա։ Տականք է, դաժե մեր շնորհակալություն չէ։ 20, այդ 20 մետր որ գրած է, դա քո մասին, հա? Մինչև 20 մետր անց ավտոբուս։ Հա, դա ես նստել։ Հələ դες ճիշտ այն է։ Լավ էլ արեցիր։ Դե տամոժն էլի։ Դե արեք, արեք, լավ։ Շոֆերն էլ իջավ, որ շոֆերն իջել է, ուրեմն չի եթվում։ Վարդան ջան, դիս բան պեր։ Դուր ապեր, դուք ցեմ մեջ կս։ Արեք, արեք։ Չէ, քիչ չենք, ահագին։ Հա, բայց իսկական սանը է, Մասիս ծառն է։ Հա, սա արդեն սա իրեն բան Լուսո, այդ կուրտկեն բեր ասեմ։ Դիր վրեն։ Սենց դիր վրեն։ Չէ, նենց, նենց։ Սենց։ Այդ էս կողքի վրա։ Էս բարի, սա սրանով կապենք իրար։ Կայնի դուր ինձ ես նկարեմ։ Տեղավորցի, ահա, շատ է լավ եղավ։ Ով ես դեղինը, այդեմ քոնն ապեր, դիտեր։ Սանո, լավ է, այս անգամ դեղին ես վերցե կարմիր չէ։ Հեսա կարմիրն է, Սանո։ Հենա կարմիրը։ Հենա կարմիրը, բրան։ Իմ կարմիրը իմ հետ է վերցի։ Ինքը կանտը ջարդվել է, բայց էլի իմ հետ է։ Ով ջան, դե գնա, մեռնեմ ջան։ Չէ, ցավոք, դուք գնացեք, բարև գնացեք, բարի ճանապարհ ձեզի։ Բարի ճանապարհ։ Եղավ աղբերություն։ Դե, значит, ժողովուրդ, ով կգա Հունաստան, դիմեք էս տղուն։ Աղջիկներ բոլորը, Ջորջ ջան, բարի Բայց իրոք, ճանապարհ։ էլի։ Ու ամենակարևորը ձերի է։ Եթե կուզեք, որ գալուց ընեք, գամ ձեզի տրասից դիմավորեմ։ Давай, давай, ջիգեր։ Ապրես ովս, հավայ մեռնեմ ջան։ Կտնայք, էլի ոստեղ ասակ լայֆը։ Անպայման, անպայման։ Այնտեղի ժամով 10 անց քանից հասնում ենք։ Դե եղավ աղբերս, դե давай, հաջող աղբերս։ Ապրի։ Ապրի մեր ով աղբերը։ Գնաց։ Ճանա։ Դու համ մարդկանց հաշվեք, համ վեշերին հաշվեք։ Այսպես։ Սենց բաներ ժողովուրդ ջան։ Հիմա տենանք ինչ ենք անում։ 138։ Այդտեղ բագաժները անձնենք, ազատ ֆրֆրանք։ Ժամը քանիսն է, 6:10, 8:20, 8:20 թռնում ենք։ Այստեղ որ ասում են Eurowindow, այստեղ է check-in անում։ Հիմա կարող է հետո դաժե ուրիշ ռեսեր մտցնեն էսյանները։ Աստորեն, Վովա աղբերը ճիշտ էր ասում։ Տեղ չամ, αերոպորտ փոքր է։ Վարդան, ուզում ես այդ բուշտը մտցնենք մի բանի մեջ հետո։ Էս զմեյկա ենք անցնում։ Շիկշի, մի հատ դեղին, մի հատ կարմիր։ Հա, հասանք տեղ։ Գնացին վեշերը մեր։ Ինչ ունեինք, չունեինք, սաղ տվեցինք, գնաց ներս։ Τέλος. Բերում նախոնակ մապախին։ Սաղ ձեռնից վերցրեց, ռուշնոյ, ռուշնոյ, ամեն ինչ տարավ բագաժ, конечно։ Թեթև մանգանք։ Δείτε παρακαλώ τα συντηρητικά 25. Ναι. Το 25 είναι ευφύ, αριστερά στον έλεγχο, κατεβαίνετε κάτω στις σκάλες. Οκ։ Հələ հաշվի տես 8 հատ է, Վարդան ջան։ Օքեյ։ Ես վիլոս։ Օրից նապարիս ադիա տոնես։ Մետապոլովտը։ Կարա մի հատ բան, ընդմիջում անի այդ տղեն, այդքան աչարվելուց հետո։ Ոնց որ 23, 23 էր տեսամ էկրանի վրա։ Так, B25 ներքևն է։ Գնացինք։ Ես իմ ռուշնոյի բագաժ չեմ տալիս, որտեղ այդ չէ կոմպյուտեր, մամպյուտեր կա, չեմ ուզում ջարդեն։ Всё, գնացինք ներքև, B25-ը ներքևն է։ Давай, որտեղ ենք հետո ղեկավարի։ Այ Վարդ, էս թեթև է, էդի դիստե բռնենք, բռնենք, էսի դիստե։ Հələ դուր Վարդան ջան, մի հատ բաժանենք իրար վրա, էսի որ հետո Հետո ես էլ եմ։ Որտեղ ուզում եք ընդ նստեք, ինչ տարբերություն։ Իմը քոնը ո՞րն է։ Էսի իմն է։ Սանո, էսի ան մոտդ պայի։ Մեծ հարավ մենք իրար հետ լինենք։ Դու հեսա գնաս կանենք։ Էդ ինչ ա, քսվելիքների սումկ է նա։ Արա, դու էլի ես սումկ եք արա։ Աչի դու ուրիշ գույնի սումկ։ Ուրիշ գույնի սումկ ա չունես։ Սև։ Ինչ է։ Լսի, դու խաչոն տարբեր գույների բաներ եք բռնում։ Քեզի ծանր ա, չէ։ Սեմի չի դեղին չէ սումկ է։ Նա, նայ, փոխեց։ Դեղին մագ կա, գիտես։ Ռաստամոշկա ալնենք, անթեթանք ապե։ Գնացինք, ելեք երեխեք։ Քաշ եմ ես։ Ով ենք ուր են լտենա։ Հիմա duty free։ Իջևանի կոմբինատ ես ճարե ապե։ Մետաքս։ Ավտոմետո պոտիրի հետ։ Էսի չէ։ Հա։ Իրա բաժակի հետ։ Էդի 1894, էսի 1878։ Պատմություն ունի։ Որտեղից ելնում եմ, դուք եք հա մեջը։ Հովոյի կորցրել ենք, ուտելու տեղերն ենք ման գալի։ Մտածում ենք ուտելու տեղեր ենք գնի։ Պետք է իջնենք ստեղից։ Հովը ինձ գտնենք նոր իջնենք, թե իջնենք։ Զանգ ընկերոջը։ Ես էլ քեզ եմ ուզում զանգել, որ ես համարյա։ Իջել եք, թե վերևն եք։ Ատենց ուղի ղարեք, որ իջնենք B29, 25-ը։ Սպասի, հա։ 3 վայրկյան որ կայնում ենք, նայեք ինչ ալնում։ Միտեղ յուր դխվում նստում ենք։ Սպասենք, ով ենք կա։ Էս որտեղ եք կորել։ Արմինեն ուրա։ Սա մի 5 րոպե ա տևել է անցնելը։ Մեզի ճամփից կիսեցին, տարան ուրիշ տեղ։ Ինչ կա, Արմինե, ես ուր ես կորել։ Սումկեքիդ մեջը հանցակազմ է ինքը թե։ Հա, խարտոց։ Բայց լուսոյին ասում է, իմը չեն հանում, Հայաստան գալուց էլ են հանել։ Հայաստան գալուց էլ են։ Քո խարտոցը շատ է աշխատել։ Քո խարտոցը կասկածելի է։ Արագի մեջ։ հատ էլ Եկել դե իջնենք։ Իջևանի տելեֆոնները լավն են, չէ՞։ Սրանց վրան հետաքրքիր բան չկա։ Ձեռքերս փոխեի։ Իջնենք, հեսա ով կա։ Էսի 24-ն է, մյուսը 25-ն է։ Բերեցինք մի հատ մեր գրուպին հավաքվում լուսամուտի բոլորը, չէ։ Գնացեք հերթով ծաղիկ հավաքեք, արեք։ Մի ժամից նոր թռնել ենք։ Նոր է դա վիդեոն էլ ցույց տալի։ Դե հիմա մամային իսկան էր ախպեր դե լա։ Դե հիմա մամային բարևի, որ մամայի հետ մյուս անգամ մամային Մամ ջան, բարև էլա։ Տենում ես։ Մենեց միշտ տելևիզորով ես տենում։ Հիմա իրար հետ ենք։ Հիմա իրար հետ։ Հեսա կգանք հարևան կդառնանք։ Համեցեք, համեցեք, երբ ուզում եք, բարով գաք բոլորը դե։ Այո։ Ձեր ընտանիքին ենք պապան ա, չէ՞։ Ոնց որ Բա։ Մաման ա, Մաման, պապան։ Բանի գիտեմ, հա, Դու այսօր տեղ չունես պապն, կային, կային ցրել է։ Ամեն ինչ լավ ա։ Արտիկից եք, չէ՞։ Սա ես անձամբ ես հայոնեցա իմ ժամանակի բերումով հարմար չի լինում հետևում, բայց ամեն անցու դարձից տա մեջ մաման էլ է, ըստ ցիկ եմ, հա։ Բոլոր մեր հետևորդներից շնորհակալ ենք, շատ-շատ ապրեք, սենց լավ-լավ մարդկանց հանդիպում ենք։ Հեսա մի ժամ թռնել, մի ժամից հետո թռնել ենք, զբաղվենք մինչև Գնացեք բոլորը, շատ հետաքրքիր անցնում համաց ընտանիքի հետ, Շատ մերսի։ Դուք քանիսին եք թռնում։ 8:10, պրոստը որ ասեց 1:25, ասի լավ, քել թափով իջնենք մի հատ ժողովրդին տենակ, մի հատ բոլորով նկարվենք, հա։ Մինչև թեթևանան, հեսա նստեցումը սկսում է, որ նստենք։ Հա։ Տենց եղբայր ջան։ Դե բոլորին հաջողություն։ Բոլորին հաջողություն, միշտ նոր հանդիպում, հա։ Մուսիկա ունես, մուսիկա ունես։ Մուսիկա։ Որ գանք որտեղ ենք գալու, մի հատ ուտելու տեղն ասա, դու ուտելու։ Հա, Բելարմո։ Հա, Բելարմո։ Բելարմո։ Ռեստորան, հա։ Հա։ Երբ են գալի ֆորմաց։ Կա հարսանիք, մարսանիք կգանք։ Դու ես տենաս մենք անցանք Բելգիա, ուտելալու ես։ Հա, Ասա, հասցեն ես։ Հա, ախպերս ես հեսա կուղարկեմ եմ։ Ոնց հասցեն։ Գերարս Բելգիան ախպերս։ Գավերստրատ 37, հա, բայց Դե արի ես քեզի կուղարկեմ, ախպերս, Լավ, էս լավ։ բանեք, հա։ Եղավ Լուսիկ ջան, եղավ ցավը տանեմ։ Ոնց կգրես, Հա, ցավը եղբայր ջան, հաջող քուրիկս, հաջող ձեզ։ Մամային կբարևեք։ Ժողովուրդ ջան, ձեզ բարի թռիչք։ Ձեզ է բարի թռիչք։ Չհապակած բոլորիդ։ Հաջողություն, հաջող Լուսիկ ջան։ Դուք արեք, սեղանից ռակի կոչ եմ հետս դաժում։ Ինչ ախոր, մի վեշերիդ մեջ, հա։ Ոնց արեք, բագաժի մեջ հա, դուք արեք, դե մի չէ։ Ձեզ բարի թռիչք ախպերս։ Հաջողություն, հաջողություն։ Ծանոթ։ Գրինչը դուր է։ Բոլորին բարի թռիչք։ Դե Լուսիկ ջան, ձեզ բարի թռիչք, մենք էլ եթանք ես հերթի վերջը կայնենք։ Քեզանից սկսեմ, հա։ Էսի մեր ավտոբուսն է եկել այսօր։ Ուզում ես դու Մոնախո իջի, ով։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Սպասում ենք ավտոբուսը գա տանի մեզ։ Հաջողություն, հաջողություն։ Արսի պարը դրեք ստեղ։ Արսի պարը ստեղ դրեք։ Դավայ։ Լսի, այս բանը, Լուսոն Մերկելի կոստյումով է այցում Գերմանիանը։ Ես Մերկելի հետ հանդիպման եմ։ Մերկելի կոստյումով։ Հիմա փորձում ենք վերջում մտնենք սամոլյոտ, կամ մեզ տեղ չի լինելու, կամ էլ եմը տեղ ենք գտնելու, նստենք։ Բայց շատ են մեջ ասում, հա։ Ну, դե ես կոմպյուտերի վրա նայեցի, ոնց որ մի 7-8 տեղ էր, որ սանիկ չէր։ Վարդան, դնելու ես թե չէ հիմա, հարցի պարը։ Չէ, հիմա չեմ դնի հարցի պարը, որտեղ մոտը հեսա քիչ թողել։ Չէ, պրյոմիկ է, հետնա չես դնում։ Դրեց էսի հատուկ է ֆրանչայզ։ Էս երևի 5-րդ ավտոբուսն է։ Էս ավտոբուսով էլ էթալու են Գերմանիա։ Արա, բա Վովա ջան, էսի Պարլեքսուանի կարժանի կրինս վրա։ Երևի տանի սամոլյոտ։ Տանունիկա պիտի Վովան գար, տաներ հասցներ սամոլյոտի տակ է։ Ախպեր սրանց հետ որ էխան լավ ընաս, որ ադիան գնացի, որ բերես տանի սամոլյոտի տակ։ Թույլատվություն անես մինչև սամոլյոտի տակ։ Գնաց։ Որ էս քուրքով ստե չէ շոու։ Արմեն ջան։ Բալուս, բալուս ապերս, բալուս եղբայրս։ Էդ մենք նստենք սամոլյոտ։ Դե քեզ տենամ, չուշանաս ապեր։ Եղավ ցավներ տանեմ ձեզ, բարի թռիչք, անամեն սպասում ենք։ Այ, հա, գրուպեն ստե։ Չէ, տղու բարի։ Արմեն ջան, ոնց ես ցավդ տանեմ, տես ես ոնց եմ հագնված։ Այդարակ ես անում ես, այ ցավդ տանեմ։ Ամբողջ ինչ է, ոնց էին ասում, մեր կոլխոզն ես խայտարակամ, թե չէ։ Ախպերս մեր մոտ սպասում հիմա այս պահին։ Էդի ձեր մոտ ապեր, բայց Շավոր Գուգոյանց մոտը ցուրտ է։ Արմ ջան, դե կսպասենք ապեր։ Давай, ապեր, չուշանաս։ Давай, բրատս։ Պարոն դրեք, ես եմ պարոն։ Խնդրեմ։ Շատավանի Արմեն ախպեր։ Ես կցավը տանեմ։ Հովո, լավ, հա։ Գերմանիայի ճամփորդությունների ու հիմնադիրը։ Ասեք, էսի որ վերցրեց, էսի ավելի ծանր։ Արմենի որ գանք, եթե տանք, էսի վերցեմ 10։ Ինչքան սամոլյոտ կա։ Սանյա ջան, տեմ ես ինչքան սամոլյոտ կա ապեր։ Դրա համար աերոպորտը չի երիքում, այդ փաստորեն պարկինգը քանդում են, սարքեն բան։ Տերմինալ են սարքում։ Տերմինալ, հետո մեքենայի պարկինգն էլ օրոքո պարկինգ, ջուրերով բան արել։ Կարա վերևը պարկինգ լինի, տակով թռնի։ Ժամի թռնելու չի։ Հա՞։ Թե չի կաս նույն արել է։ Սա ես դու ես վերցել։ Չէ, չէ։ Դու ես վերցել։ Հա։ Դե չի։ Բաս մի բաժակ բան խմենք, հա։ Է, դա մեր սամոլյոտը, գիտես։ Ինչ է, հա։ Ասել, որտի ժամը 9-ին թռնեինք։ Հա։ Ինչի ժամը 3-ին ելամ, ես եկամ ստեղ։ 3-ին։ Իրոք 3-ից եմ ելել։ Ու 9-ին։ Ժամը քանիսն է։ Մենք 3-ին քնել։ 9-ին արդեն, 9-ին քանիս պակաս։ Դա 8:20-ը։ 9-ին։ Եկավ Ryanair-ը։ Պասպորտը պետք չի, կարաս գնաց այդ կարմիր սուտի մեջ է։ Ryanair-ը։ Մեր սամոլյոտը։ Հա, չէ, էս ինչ էր մերը փաստորեն։ Այն, որ մեկն է մերը։ Քել ընկերը, դենա, давай։ Այս տեղին կա տեղը չի բանը։ Ցավը տանեմ, давай։ Անս եկավ։ Չփուճուճ է տանում ինձ։ Գնացինք։ Γεια σας. Γεια σας, καλημέρα. Μας έρχομαι καλή πτήση και θέλω να ευχαριστήσω εσάς που κάνετε αυτή την πολύ σημαντική δουλειά. Να είστε καλά. Να είστε καλά, παιδιά. Πολύ ωραίο. Απολαύστε την πτήση. Ευχαριστούμε πάρα πολύ. Γεια σας, κυρία. Էսի մեր տեղն է։ Առաջի անգամ։ Մեր տեղը չի։ Տեղը դա ո՞նց։ Հա, հա, Նել ջան։ Հա, լավ է, էլի տեղն ես, ինչ եք ասում։ Չի, շատ լավ է։ Լավ չի տեղն ես։ Մեկը 2 ժամ է նստել։ Հա։